Իշխող ուժին քաղաքացիական պայմանագրին ոչ թե ժողովուրդն է ընտրել ու բերել իշխանության, այլ մի ուժ, որն օգտագործելով սեփական ժողովրդին իր նկատմամբ դժգոհություններն ու հիասթափությունները կառավարման ղեկը հանձնեց այսօրվա իշխանությանը, ասում է Արևմտահայոց հարցերի ուսումնասիրության կենտրոնի տնօրեն Հայկազուն Ալվրդյանը։ Նրա դիտարկմամբ զարմանալին այն է, որ քաղաքական բոլոր ուժերը շարունակել եւ համառորեն շարունակում են Փաշինյանին ու նրա թիմին համարել քաղաքական ուժ, փորձելով նրանց դեմ պայքարել համապատասխան ծրագրերով ու նախաձեռնություններով։ Նիկոլենք երբեք չեն նահանջի իրենց դիրքերից, որովհետև Նիկոլենք իշխանության են բերվել ոչ թե Հայաստանի կառավարության ղեկավարությանը անհրաժեշտ նրանց վայել, նրանց համապատասխան ծրագրեր իրականացնելու, այլ ամբողջությամբ դրանց հակառակ ծրագրեր իրականացնելու։ Ալվրդյանը բերում է օրինակներ։ Փաշինյանականների առաջին թիրախը դարձավ հայ ժողովրդի համար ազգապահպան կարևոր արժեքներից մեկը՝ պետականաստեղծ, մշակութաստեղծ, հայոց եկեղեցին։ Նրա խոսքով սատանայական ուժերին ծառայող այս իշխանությունները մեր երկրում իրականացնում են պետականակործան ծրագիր։ Ալվրդյանը նկատում է. Աստված բառը նշանակում է կյանքի արարիչ, իսկ սատանան բառացիորեն թարգմանվում է հակառակորդ։ Նրանք երբ եկան իշխանության, հարված հասցրին արարչագործության հաստատությանը, Աստծո հաստատությանը, Աստծո եկեղեցուն, որը մեզանում պահում էր մեր ինքնության, գիտակցությունը, կամքը եւ լծակներ բազմաթիվ։ Նշանակում է նրանք ուզում են ոչնչացնել մեր պետությունը։ Եվ դա ամենաստոր ձևով արեց։ Առանց ամաչելու ազգից, որտեղ սատանան ամաչել չգիտի, սրանք ասում են, որ իմանանք, առանց վախենալու, որտեղ սատանան մարդուց չի վախենում, սատանան միայն Աստծուց է վախենում։ Իսկ քանի որ մենք էլ մեր հույսը դրել ենք ընդամենը քաղաքական ուժերի ու մարդու վրա, ոչ թե նաև Աստծո վրա, ապա սկսել ենք նրանց հետ վարվել այնպես, կարծես ընդունելով նրանց որպես մարդ, քաղաքական գործիչ։ Ալվրդյանի խոսքով իշխանությունները ոչ թե ստախոս են, ոչ թե եկել են ուրանալու հայ ժողովրդի նկատմամբ իրականացրած ոճրագործությունները, այլ նրանք պարզապես հայ ժողովրդի համար հակառակորդ են։ Այն ամենը, ինչ որպես ծրագիր խոստացվել է այս ժողովրդին, այսօր ամբողջությամբ հանդիպում է հակառակ քայլերի։ Նրանք ասում էին Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հետո ասացին, երբ եկան իշխանության, ոչ, Արցախը Հայաստան չի։ Այսինքն հակառակորդ է, լրիվ հակառակ տրամաբանության են գործում։ Փաշինյանը երբ եկավ իշխանության, հայտարարեց. Հայաստանը եղել է ու կլինի Արցախի հանրապետության միակ անվտանգային երաշխավորը։ Հայտարարում էր տարածաշրջանում ամենաուժեղ բանակը մերն է։ Հետո հերքեց, ասելով ամենավատ չկռվող ու դավաճան բանակն ունենք։ Հայաստանի հանրապետության քաղաքացուն համոզեց, որ ինքը հպարտ քաղաքացի է։ Հետո այդ հպարտ քաղաքացուն դարձրեց ոչ միայն իր, այլև Ալիևի ու նրա ժողովրդի ծաղրի առարկան։ Ցեղասպանությունը, հայոց պետությունը, հայը նրանց համար որևէ արժեք չէ։ Նրանք եկել են, դրանք սատանայական արժեք չէ։ Ոչ չասնելու, որովհետև դրանք աստվածային արժեքներ են եւ իրանց գոյության հիմնական թշնամին են։ Մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը կհասնի 5 միլիոնի։ Ժամանակին հանրության համար նման ոգևորիչ հայտարարություն արեց Փաշինյանը։ Պետք է կազմակերպենք ներգաղթ։ Եվ պետք չէ, որ ասում է այդ մենք անընդհատ մտածենք, որ պետք է մենք մնանք միայն միատարր հանրապետությունը երկրի երեսին։ Մենք պետք է նախոտարներին այստեղ բերենք, բնակություն տանք իրենց, հաստատենք այդ կարգավիճակի մեջ Հայաստանում բնակվող, հետո դրանք դարձնենք Հայաստանի քաղաքացիներ։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Ստացվում է իշխանությունները հիմքեր են նախապատրաստում հայկական հողարապետական մակարդակով օտարին զիջելու։ Ալվրդյանը շեշտում է, քվեական խմբակի անդամները հանդիսանում են սատանայական աղանդավոր եկեղեցիների սպասավորներ։ Տեսնում եք, որ որևէ կարևոր տոնի պատարակի չի մասնակցում ձեր պետության ղեկավարը եւ ղեկավարությունը ամբողջ, որտեղ հայ առաքելական եկեղեցու օցիալ պատճառը սրանց մաշկը վառում է, նրանք չեն կարող մտնել այդ պատճառ։ Զատկի պատարակին ոչ մի հայ պաշտոնյա չէր մասնակցում։ Ամբողջ աշխարհում Զատկի պատարակին մասնակցում էին բոլոր պետություններում քրիստոնյա իրենց երկրի առաջին դեմքերը։
Ժողովուրդը գոհ է, ասելով, որ իշխանությունը նախկինների նման կաշառակեր ու թալանչի չէ, բայց նկատենք, ասում է պատմաբանը, եթե նախկինները մի կողմից թալանում էին, մյուս կողմից էլ զարգացնում էին ու իրենցն էին համարում Հայաստանը։ Այսպիսով իշխանության առաջ դրված ծրագրերը փուլ առ փուլ իրականացվում են։ Նախ Արցախը հանձնեցին, այսօր այնտեղ հայկական հետքն է ոչնչացվում, հետո թիրախավորված հարված է հասցվում մեր երկրի համակարգային պետությանը։ Հաջորդիվ պատրաստվում են ոչ քրիստոնյա հանդիսացող քաղաքացիներին բերել ու բնակեցնել Հայաստանում։ Դոտար քաղաքացիները առաջի հերթին նրանք են, որոնք հայտարարում են, որ Հայաստանը իրենց արևմտյան տարածքն է։ Դրանք թուրքական, թաթարական, ադրբեջանական ուժեր են, որոնք հայտարարում են յուր աշխարհի պետական մակարդակով, պետական ղեկավարի, թիվ 1 ղեկավարի մակարդակով, որ այդ տարածքը, այս Հայաստանը արևմտյան Ադրբեջան է։ Շատերը զարմանում են, թե ինչու պետության ղեկավարները չեն դրան պատասխանում։ Ինչու Հայաստանի վարչապետը չի պատասխանում։ Հայաստանի վարչապետը չի պատասխանում, որտեղ Հայաստանի վարչապետը առանց խոսքի իրականացնում է այն քաղաքականությունը, որը խոսքով հռչակում է Ադրբեջանի քաղաքականությունը, Հայաստանի հայաթափումը եւ հայոց պետականության վերացումը։ Ալվերդյանի խոսքով սրանք թուրք-ադրբեջանական տանդեմի քաղաքական գերազանքն իրականացնողներն են, որոնց ընդդիմությունն աջակցեց իշխանության գալու հարցում։ Եթե օրինակ հանրապետականների դեպքում կաշառակերների, փողամոլների, նյութապաշտների էին ընտրել, ապա նրանց աջակցության միջոցով ընտրեցին ոչ միայն այդ նյութապաշտների, այլ այդ նյութապաշտների շրջանում ամենակատարյալին, որի պաշտամունքը հակաաստվածային է, այսինքն սատանային։ Ընտրեցին սատանու եկեղեցու սպասավորներին, սատանիստներ են կոչում դրանք։ Իմիջիայլոց, եթե դուք կարծում եք, որ սրանք բոլորը խոսքեր են, դուք կարող եք բացել բազմաթիվ գիտական, քաղաքական հրապարակումներ, որոնցից մեր բամուլը, մեր քաղաքական գործիչները բավական շատ հեռու են տեսնելու համար, թե այս ուժերը տարբեր երկրներում ինչ հաջողությունների են հասել։ Հայ ժողովուրդն իր ողջ գիտակցական կյանքում չի հիշում գեթ 1 տարի, երբ պետական մակարդակով պատշաճ կազմակերպված չլիներ Հայոց ցեղասպանության նվիրված հիշատակի օրը, ասում է պատմաբանն ընդգծելով, որ Հայոց ցեղասպանության 110-ամյակին չհնչեց ոչ մի հայտարարություն, չձևավորվեց համապատասխան հանձնաժողով։ Այն ինչ մեզ համար սքի օր է, նրանց համար ուրախության օր է, եւ ես չեմ բացառում, որ վաղը նրանց ներկայացուցիչները, նրանք իրենք որևէ տեղ հավաքվեն եւ խնջույք կազմակերպեն, այդպես բան կա, գիշատիչների խնջույք կազմակերպեն։ Մեր ամենածանր ողբերգական համապետական օրը ըստ սատանայի տրամաբանության եւ ըստ սատանայի ճաշակի նշելու համար։ Կանխել հայ ազգի գլխին պատուհասած այս վտանգներն այնքան էլ իրատեսական չեն, ասում է պատմաբանը, հաշվի առնելով այսօր խորհրդարանական ուժերի հնարավորությունները։ Ինչքան էլ մեր դիմադիրները տարբեր կուսակցությունների սրանց քննադատում են, սրանց դիմակը ուզում են պատրել, բայց որևէ հաջողության չեն հասնում այն իմաստով, որ զուտ քանակական տեսակետից իրենց թիվը շատ փոքր է եւ ոչ մի հարցում քվեարկությամբ իրենք առավելության հասնել չեն կարող կամ իրենց ծրագրերը հաստատել տալ չեն կարող, օրենքներ ընդունել չեն կարող։ Բնականաբար ես խորհրդարանական պայքարը բացառում եմ։ Հրապարակներում մարդկանց հավաքվելն ու այդպիսով հաջողության հասնելը կլիներ միայն այն դեպքում, երբ կլիներ մի այնպիսի քաղաքական ուժ, որը կկարողանար տապալել այս իշխանությանը, ասում է Ալվերդյանը։ Նրա համոզմամբ միայն համաժողովրդական ընդվզումով կարելի կլինի հասնել իշխանափոխության։ Ոչ մի ժողովրդի արգելված չէ իր գոյությունը, իր կյանքը փրկելու համար, իր երկիրը փրկելու համար դիմել ապստամբության, որտեղ մեծագույն նպատակը այդ ժողովրդի պաշտպանությունն է։ Եթե այդ ժողովրդի գոյությունը վտանգված է, դրված է հարվածի տակ, ուրեմն ամենակարևոր հարցը մեր գոյության համար նշանակում է դրված է հարվածի տակ։ Չի կարող լինել Հայաստան առանց հայ ժողովրդի։ Ալվերդյանը նաև մի դիտարկումել է անում։ Իշխանությունները ժողովրդի ուշադրությունը շեղելու համար իրականությունից ամենախայտառակ ներկայացումներն են ցուցադրում։ Պատահական չէ, որ այդ խելապակասը անհեթեթ շարժումներով, անհեթեթ բառերով,
բարի, չգիտեմ, սատանայական բարի ժեստերով անընդհատ ժողովրդին եւ մամուլի դրատով միջոցներին խոսակցության, այսպես գալաջի կներեք այդ բառը, գալաջի նյութ է տալիս ժողովրդին անընդհատ շեղելով իր հարցերը լուծելու համար միջոցներ որոնելու, քննելու եւ դրանք գտնելու կամ կազմակերպելու, նախաձեռնելու հնարավորությունից։ Պատմաբանը վստահ է, եթե հիմա քաղաքացիական ապստամբություն տեղի չունենա, ապա վաղը ընտրությունների ժամանակ իշխանությունները կգնան ընտրակեղծիքների, բռնաճնշումների, որոնք Եվրոպայի կողմից կունենան լայն աջակցություն։ Իսկ ժողովուրդը, վստահ է Ալվարդյանը, այլևս չի հանդուրժելու իշխանությունների հակազգային քաղաքականությանը եւ տեղի է ունենալու զանգվածային արտագաղթ։ Պատմաբանը վստահ է, որ մի օր ունենալու ենք մեծ հաղթանակներ, բայց դրանց հասնելու ճանապարհները լինելու են փշոտ ու խրթին, հաղթանակ անպայման լինելու է։ Նարնե Ղուկասյան, Հայք Նյուզ լրատվական։